Ողջույն ձեզ, սիրելի հավատացյալներ։ Պողոս Առաքյալը Եփեսացիներին ուղված թղթի մի հատվածով այսօրվա ընթերցվածով անդրադառնում է ընտանիքին։ Այսօր շատ են խոսում ընտանիքի մասին, այսօր շատ են խոսում փոխադարձ հարգանքի և նվիրվածության մասին, բայց ամենավեհ պատգամը տրված է Սուրբ գրքում։ Սա այն հատվածն է, որ մենք հոգևորականներս ընթերցում ենք պսակի արարողության ժամանակ։ Հակիրճ, եթե նկարագրենք այդ հատվածը, հետևյալն է. Պողոս Առաքյալը տղամարդուն նմանեցնում է Քրիստոսի հետ, իսկ կնոջը եկեղեցու։ Եվ ինչպես որ Քրիստոս իր անձը չխնայեց եկեղեցու համար, այնպես էլ տղամարդը իր անձը չպիտի խնայի իր ընտանիքի, իր կողակցի, իր կնոջ համար։ Եվ հետևաբար, ինչպես որ եկեղեցին սիրով հնազանդվում է Տեր Հիսուս Քրիստոսին, իրեն սիրող Քրիստոսին, այնպես էլ կինը սիրով հնազանդվում եւ սիրո մեջ է ապրում իր ամուսնու հետ։ Ուրեմն թող Աստված օրհնի մեր բոլոր ընտանիքները ներդաշնակ, սիրով եւ ամենակարևորը Աստծու օրհնության մեջ պահի։